Հարգելի պարոն Ռոստամյան, ես ձեզ պետք է խնդրեմ ձեր գործընկերներին հորդորել հանցախմբի, հանցագործությունների օկուպացնելու եւ նմանատիպ այլ որակումների դաշտ առնվազն այսօրով չմտնել, որովհետեւ եթե մենք էլ այսպես ասած որոշենք այդ խոսակցության մեջ մտնել, հաստատ դուք անձնապես բնականաբար ձեզ նկատի չունեմ, գիտեք, որ ձեզ շատ հարգում եմ, շահեկան դիրքում չեք հայտնվելու, հետևաբար խնդրում եմ հասկանանք, գիտակցենք պահի լրջությունը եւ խոսենք ըստ էության, հասկանանք ինչ կարող ենք անել, ինչի է ունակ այս պահին Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, Հայաստանի Հանրապետության դիվանագիտությունը, որովհետեւ լեզուն կարող ենք շատ երկարացնել, բայց ինչպես ասում են, եթե չես չափում երկարացնելու չափը, ոտքերդ ամեն պահի պետք է պատրաստ լինեն փախնելու։ Հիմա ինչև է, քանի որ խոսք գնաց կոլցո օպերացիայի մասին, ես պարոն Սաֆարյան վերադառնամ իմ հարցին Ռուսաստանի ԱԳՆ խոսնակի այսօրվա հայտարարության հետ կապված։ Տիկին խոսնակը նորից հիշեցնեմ, կարծես թե մեղադրում էր հայկական կողմին, դժվար է ասելը, Հայաստանի Հանրապետությանը, թե Լեռնային Ղարաբաղին, որ իրավիճակը սրվել է, սադրվել է, այսպես ասած, այն պատճառով, որ պայմանավորվածությունները գրավոր չեն կատարվում։ Գրավոր պայմանավորվածությունները բոլորիս են հայտնի, նոյեմբերի 9-ի հայտարարությունն է եւ դրան նախորդած հունվարի 11-ի հայտարարությունը։ Ես ձեզ պետք է խնդրեմ, իմ գործընկերն էլ ասեց, խնդրեց հաջորդ անգամ Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ հանդիպելու ժամանակ որոշ հարցեր ուղղել, ես էլ ձեզ պետք է խնդրեմ մեր գործընկերներին հարցնել շատ ուղիղ, իհարկե առաջին իսկ պատահության դեպքում ես էլ դա կանեմ, ինչում են մեզ մեղադրում, որն է մեղադրանքը կոնկրետ, որ պայմանավորվածությունն է, որ չի կատարվել, եւ արդյոք ես ճիշտ եմ հասկանում, որ Ռուսաստանի Դաշնությունը արդարացնում է Ադրբեջանի գործողությունները, այն է Ադրբեջանի սանձազերծած ագրեսիան, պատերազմը, Ադրբեջանի կողմից ձեռնարկած էթնիկ զտումների երկար ընթացքը, ին ամսից ավել է, ինչ Լեռնային Ղարաբաղը շրջափակված է, Լաչինի միջանցքը փակվել է, եւ դա արվել է առնվազն մեր ռուս գործընկերների թողտվությամբ, որովհետեւ գիտենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն Լաչինի միջանցքի նկատմամբ վերահսկողություն իրականացնում են ռուս խաղաղապահները։ Հետևաբար ինձ մոտ արդեն բավականին տևական տարակուսանք է, տևական, այսինքն 9 ամիս է, ինչ ես շարունակում եմ տարակուսած մնալ մեր գործընկերների անգործության առնչությամբ։ Ես ձեզ պետք է խնդրեմ առնվազն իմ անունից, որպես ազգային ժողովի պատգամավոր, այդ հարցը ուղղել, հասկանանք, ունենք մենք Լեռնային Ղարաբաղում, Լեռնային Ղարաբաղի բնակիչների անվտանգության ապահովումը ստանձնած ռուս խաղաղապահներ, այսինքն ֆիզիկական գոյությունը գիտենք, որ կա, բայց գործուն ներկայություն այնտեղ մենք ակնկալենք վերջապես, թե ոչ, որովհետև արդեն միջև դեռևս շրջափակումը Լաչինի միջանցքի մենք մի շարք անգործության դեպքերի ենք ականատես եղել, դա ունենք թե ոչ, եւ հասկանանք, մենք կարող ենք մեր դաշնակիցների վրա հույս դնել թե ոչ։ Այսքանը, շնորհակալ եմ։